Առաջնային հարցով նույնպես արդարադարնալու ենք հայաստանյան քաղաքական իրավիճակին իրավիճակ ասելով այս անգամ նկատի ունեմ Սերգ Սարկիսյանի ասուլիսը որը դարձյալ մեծ աղմուկ է բարձրացրել հայաստանի հանրապետությունում քաղաքական շրջանակներում բնակցության շրջանում նույնպես մարդիկ չգիտեն ինչ են ասում, ովը ճիշտ ասում, ով է սուտ ասում։ Այստեղ գիտեք մեծ հաշվում հակասություն չտեսա ես։ Ես իհարկե ամբողջ ասուլիսը չեմ դիտել, որովհետև դա ինքս համար անիմաս բաղմունքի եւ անիմաս ժամանակի կորուստ որովհետեւ Սերգ Սարկիսյանի ասուլիսը մեծ քաղաքական խաղի ասուլիստներն են դեռ պահվածքը ես հավակնություններ չունեմ բայց Արցախը ճինելու ադրբեջանի կազմում է այս տարբանཅան մեջ հա եւ ընդհանրապես ասենք եւ խորհուրդները դրանից պետք է բանսնել իր շրջանները ես չեմ հասկանում կամ Սերգ Սարկիսյանի կուսակիցը գնում է եվրոպա ու քվեարկում հայաստանի դեմ ըը իջեցի դամ ռուսաստանին հաջողանալու համար ինչի համար ես ես չեմ հասկանում հතරապես այդ սա գիտեք ը քրքին այ մենք վերադառնում ենք ինչու է մենք ունենք այսքան ցածր օրակ քաղաքական դաշտ շնորհակալություն Սերսարքյանին եկեք բոլորով ծափահարենք շնորհակալություն այդին Ռոբերտ Կոչյանին սերսակ անգամ Լևոնտեր Պետրոսյանի որ չկարողացավ ինչ որ որոշակի ինչ որ սկիզ դրվեց բայց միևնույնն է մենք շատ լավ հիշում ենք նույն Լևոնտեր Պետրոսյանի ժամանակներում այնպես չէ որ բոլորը այսպես ասած լու քաղաքական գործիչներին եւ այլ եւ այլն։ Եվ ես ասել եմ միշտ այս արդատավոր երեւույթների բավականին մեծ տոկոսը սկիզբի առել Լևոնտեր Պետրոսյանի իշխանության օրոք։ Բայց իհարկե ես օբյեկտիվ ներելու համար ասեմ, ճի՞շտ համեմատի Լևոնտեր Պետրոսյանի ժամանակվա քաղաքական գործիչների ընդհանրենք անգամ բեքգրաունդը, եթե հաշվի առնենք, հա՞, ու հիմնականում ը կար կնելով որ այո այս անգրագիտությունը սկսվել է հենց Լևոն Տերեփետրոսյանի նայev օրոք եւ ծաղկել է արդեն ծաղկեցրել են երկրորդն այո երկրորդ նախագահ, երրորդն այո միջակցությունը զար գետրվել այո բոլոր նախագահներն ունենք բայց մասնավորապես երկրորդ եւ երրորդ նախագահների օրոք եւ գիտեք առնվազն ծիծաղելի է եթե մենք դիտարկենք ուղակի ոչ որպես քաղաքական գլոբալ խաղի կամ մեծ խաղի շրջանակում Սերսարքսյանի ասուլիսը այլ ուզուտ իր արտահայտությունները պարզապես գիտեք մենք կարող ենք դիտարի մենք կարող ենք ընդամենը հիվեր հիշել ինչ էր կատարվում Հայաստանում ինչ բարքեր էին տիրում ինչ մակարդակի աջակցամարներ մենք ունենք ինչ կներեք գողական եւ փողոցային բարքեր էին տիրում ազգային ժողովում ինչ կորոպցիա էր տիրում Հայաստանում եւ այս պարագայում խոսել ինչ որ հաջողությունների մասին կամ ինչ որ եւ այլն այ դու ամենայնիվ գիտեք սերգե Սարկիսյանը ունի շատ մեծ խնդիր այս առումով ինչ է սերգե Սարկիսյանը ասի Որևէ մեկը իրենից բացի լավագույն պատաս պատղ, իր անցալ անցալ Դուք այս ժամանակը չկա որ փաստաթղթեր վերանեմ, ի՞նչ փաստաթղթեր ասա։ Անկախ նա պես այդպեսի ինչ որ հարց չի լինելու, մենք շատ չենք զարմանալու, թե դե հիմնականը ապա Ո՞նց ուղացի ժողովրդի վրայ ասեմ։ զեզ, ե, Ես գիտեք ինչի, ես ասեմ ձեզ, ես կանտրադառնալներ դրական կողմին, որովհետև կա նաև դրական կողը այս ամենում։ Այդ ամենանի վտեսեք, մենք այն որ կան մանիպուլյացիաներ, կան արտայտություններ, որոնք ես երբեք չեմ հավատա, նույն որ ասում է Հայաստանի վրա ճնշում չի եղել։ Բասասնաձրերը ինքն էր։ Սասնաձրերի շարժում ինքն է, մենք սասնաձրերի վերջին հայտարարությունը հիշում ենք, ինչի մասինն է։ Ինչի՞ է սկսվեց այդ շարժումը, ինչի՞ դեմ։ Եվ վերջին հայտարարությունը հիշում ենք, երբ որ նրանք գնում էին ձերբակալվելու։ Ամբողջությամբ խոսվում է, եթե իմ դիշոությունը չի դավաճանում, որ Ռուսաստանը ցանկանում է փոկել Արցախը Հայաստանիից։ Այսինքն այս կոնտեքստում է խոսում Ադրբեջանի հետ միասին։ Բայ հասկանում եք բաներ կա որ չի կարելի Բա, սա իմ անձնական տպավորությունն է եւ ոչ միայն ի եւ այսինքն ինչպես կարող է Հայաստանի վրա ճնշում չինել եթե դու մի տարի հետո հայտարարում ես ընդամենը մի քանի ամիս հետո որ ինչ ադրբեջանին առաջարկում է մեկը իրենց պահանջները ավելի են խստանում եւ մեծանում հիմա հետաքրքիր մի դրամաբանություն ասում եմ լավագույն պատասխանը այսօրվա Սերսարքսյանին տալիս է 17-18 թվականների Սերսարքսյանը Լավագույն պատասխանը։ Կրկին պետք է վերադառնանք Ռուսաստան ռուսական հերոստաններիից մեկին տված հարձակում։ Ինքը ըստ էության ասում է պատրաստ ենք հանձնել 7 շրջան դրանքամ։ Ինքը այսօր խոսում է 5-ի մասին, բայց չե՞ որ ինք այդ հայտարություն խոսում էր հաթու անգում էր անգամ 7 շրջաների հետ կապված Ադրբեջանը միևնույն է չի համաձայնել։ Բայց Ադրբեջանը խորշակը մեծացել է, չե՞ որ մեծացել է, այո։ Երկրորդ պատասխանը մենք հիշում ենք իհարկե իշխանությունները իրենց քաղաքական նպատակներով այնքան են այդ այս այտ արտահայտությունները տարածել, բայց որ անկամ ա մաչում ես մեջբերել ու դա շատ է ասված, բայց բայց հանձնեիք այստեղ ուրիշ խնդիր է Դասն ու թվականին էլ մենք գիտենք երբ որ նա պետք է entrer վարչապետ ապրիլի նյազգային ժողովի իր ելույթում նա շատ པարզ ասաց որ պատերազմից խուսափելն հարաբեր չի լինելու։ Գիտեք ինչն է խնդիրը։ Ինքը այսօր ասում է, տեսեք, որ մենք Դե ասում է հանձնեիք պատերազմը չի։ Ինքը ինքն էլ չի, տեսեք, միտեղ ասում է, որ բանը ղարքավիճակի հարց կա, ինքն էլ այնուհետև իրեն հակասում է, այնուհետև չգիտեմ, որ վստա ինչ որ չգիտեմ անկախության մասի, այլ լոզացած է, ինչ որ Բայց մենք գիտենք, որ հանրակովի հարց կա։ Մենք գիտենք, որ միջազգային հանրությունը պահանջում է, որպեսզի այդ հանրակովին մասնակցի ադրբեջանական համայնքը։ Մենք գիտենք, որ Ալիևը այդ համատեքստում ասում էր, այն հիմ համայնքը մեծացել է, որովհետև նրանք ունեցել են երեխաներ, թորներ, թորների երեխաներ եւ դար Ալիևը ասարտեն 1 միլիոն մարդ է ազգում։ Եվ բացի դրանից շատ մի քիչ բանկ կա։ Իսկ ով է ասում, որ Ալիևը համաձայնվելու էր հանրակովին Հայաստանի parlament-ներին։ Գիտեք հինը վերադառնում է իհարկե։ Նա հիմա ասում, ասում է, նա հիմա ասում է, որ պետք է շատ կտրուկ խստացնել պահանջները։ Եթե ժամանակին, բা շատ կտրուկ խստացրեիզ պահանջները ժամանակին, ինչ եղավ։ Շատ կտրուկ խստացնեիք պահանջները, անգամ չենք զինվում նորմալ։ Նորմալ բանակ չունեինք, ինչպես ծարծվեց։ Ինչի՞ չեք հստացրել պահանջները։ Մենք այնպես կանայինք պատերանը չլիներք։ Տեսեք, եթե գլխավորը ինչ ու՞մ եկայանում, մենք չենք կարող գնալ կամուն հակառակ ուղությամբ, որտեվ մենք թույլ ենք, մենք փոքր ենք եւ մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք, ամենա կարևորը։ Ինչից բխում է, որ մենք թույլ ենք ու փոքր ենք եւ ավելի ենք փոքրանալու, եթե այսպես շարունակենք։ Սա բողկապակցած հարց է։ Հիմա ես հարց եմ տալիս։ Եթե ինչ երաշխիք կա, որ մենք 5 շրջանները կվերադարձնեինք, Շատ էս էս ամենակարևոր բանն եմ ուզում ասել։ Եվ Ադրբեջանը չէր հարցակվի այդ երկուսը վերցնելու։ Սա օթոմ խոսակցություններ են հասկանում եք, որևէ երաշխիք չկա։ Ադրբեջանի տայինք 5 շրջան, նա ավելիներ ուզելու։ Եվ նա այնքան պատրաստված է նրա զորքը պատրաստ էր եւ մեր հնարավորությունների դրանից չէին մեծանալու։ Եթե մենք 5 շրջաններ տայինք, հակառակը նրանք հասկանալու ենք, որ մենք թույլ ենք, մենք վախենում ենք եւ նրանք էլ ավելին էին պահանջելու եւ զենքով վերցնելու են էլի։ Դե այդ ժամանակ արդեն գրոհը լինելու էր միանգամից այդ վեց հինգ շրջաններից էս կողմեր լինելու։ Այսինքն մեր տար շատ ավելի մեծ տարածքներ կարող է կորցնել։